սահմաններ չի ճանաչում։ Այսօր են մեր կողքին ապրում և գործում են անձինք, որոնց ամենօրյա քրտնաջան ու հայրենանվեր աշխատանքով Հովհաննես Լազարյանի հուշագոթողները և Եկեք շնորհավորենք մեր մեծ մարդու, մեծ հայի, մեծ բարերարի, մեծ նավթ արդյունաբերողի ծննդյան օրը և մեր Գուլբեկյանի անվան դպրոցի սաները, մեր նախարարության հետ եկել ենք, որպիսի մենք գերախտիկի և խոնարհումի և խոսքեր ասենք և ծաղիկներ տեղադրենք նրա պայծառ կիսանդրու առջև։ Կուզենամ բոլորս միանանք, տեսնենք, ճանաչենք, շնորհակալ լինենք այս մեծ մարդու նաև թողած է տալգծին։ Այսօր Գուլբեկյան հիմնադրամը ոչ միայն Պորտուգալիայում, այլ նաև ամբողջ աշխարհի հայկական դպրոցների հովանավորն է։ Այսօր նա մեծ ծրագրեր է անում նաև Հայաստանի Հանրապետությունում։ Եվ նաև ուզում եմ այս միջոցառումը այս քայլը անելուց հետո բոլորս ակտիվ կազմակերպված այս մեծ տարածքը մաքրենք, որպեսզի մի ժամ հետո այստեղ որևէ թափոն անընդունելի տերեր, չգիտեմ ինչ չլինի, ամեն ինչ հավաքենք, մաքրենք, կարգավորենք։ Կարևոր օր է, այսօր գալուս Գուլբեկյանի ծննդյան օրն է և շաբաթօրյակի ընտրության վայրը պատահական չէ։ Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ Երևանում հիմնվել է հայ բարերարների ջեմուղին, որտեղ տեղադրված են նաև մեծ բարերար Գալուստ Գուլբեկյանի կիսանդրին և Գուլբեկյանի ծննդյան օրը կազմակերպելով այս շաբաթօրյակը մենք բարեկարգում մաքրում ենք նախարարության աշխատողներով այս ջեմուղին ի հարգանք, ի երախտիկ մեր մեծ բարերարի և մեր մյուս բարերարների։ Կոնկրետ հենց այդ նպատակով է փաստորեն այս տարածքը ընտրվել, այո։ Այո։ Իսկ այլ տեղերում էլի ունեք նման մտադրություն մաքրություն իրականացնելու։ Մաքրությունը իրականացնել լավ գործառույթ է, բայց կարծում եմ դա մեր նախարարության գլխավոր գործառույթներից չէ և քաղաքապետարանի համապատասխան կառույցներն են դա ամենօրյա իրականացնում, պարզապես այսօրը խորհրդանշական օր է և մենք ևս միացանք քաղաքի մաքրության կարևոր գործին։ Այ ինչ եք արդեն հասցրել կոնկրետ դուք անել։ Ես, քանի որ նախարարության աշխատակազմը բավական մեծ է, ինձ բաժին ընկավ հատվածից մեկը, և կարծում եմ պատշաճ իրականացրեցի։ Այսպես հավաքել տերևներ, այո, չորացած։ Այո։ Եվ դեռ էլ ունեք աշխատանք, շատ է աշխատանք դեռ պայում։ Ձեր կոնկրետ բաժին հասած։ Ավարտին մոտեցավ ու կարծում եմ մի քիչ հետո կավարտվի։ Thank you.